Սա իմ պապիկն է, և դուք բոլորդ այսօր հրավիրված եք նրա 70-ամյակին, բայց այժմ եկեք հետ ճամփորդենք նրա կյանքի ուղով։ Նա ծնվել է 1955 թվականի մայիսի 20-ին։ Պապիկս ամենաաշխատասեր մարդն է, որին կյանքումս հանդիպել եմ։ Ավարտել է Արենիի միջնակարգ դպրոցը, դրանից հետո ծառայել ԽՍՀՄ-ի բանակում Լեհաստանում։ Ամուսնացել է 1980 թվականի մարտի 8-ին Հայկանուշ Պետրոսյանի հետ։ Ունեցել են մեկ որդի և երկու դուստր։ Մեր պապիկը աշխատել է ամբողջ կյանքի ընթացքում, առանց խնայելու իրեն, որպեսզի մեզ արժանապատիվ կյանք ապահովի։ Շնորհակալ ենք նրա ամեն օրվա տքնաջան աշխատանքի համար։ Նրա աշխատասիրությունը մեզ համար օրինակ է։ Պապիկի ընկերները, կարելի է ասել, դարձել են ընտանիքի մի մաս։ Երբ նրանք հավաքվում են, թվում է ժամանակը կանգ է առնում, իսկ պատմությունները երբեք չեն վերջանում։ Շնորհակալ ենք պապիկի բոլոր հարազատներին՝ տարիներ շարունակ նրա կողքին լինելու, նրան սատարելու և նրա հետ կյանքի ամեն փուլը կիսելու համար։ Ձեր սերն ու հոգատարությունը նրան ուժ ու վստահություն են տվել։ Մեր սիրելի պապիկ, մեր տունը, մեր սրտերը լի են շնորհակալությամբ դեպի քեզ։ Դու մեր ընտանիքի հիմքն ես, մեր ջերմությունն ու մեր խաղաղությունը։ Քո կյանքի պատմությունը լի է աշխատասիրությամբ, քրտինքով ու հողի նկատմամբ անսահման սիրով։ Դու մի մարդ ես, ով ամբողջ կյանքում մնաց հավատարիմ հողին, քո գյուղին, քո արմատներին։ Մենք տեսել ենք, թե ինչպես ես առավոտները դիմավորում արևի հետ, ինչպես ես աշխատում հողի վրա, հոգատարությամբ, ինչպես երեխայի։ Այդ աշխատանքը պարզապես աշխատանք չէ, այն քո կյանքի կոչումն է, և դու այդ կոչումը կատարել ես լռությամբ, համեստությամբ և բարի սրտով։ Քո բարի բնավորությունը քեզ դարձրեց այն մարդը, ում բոլորը սիրում են՝ հարևանները, բարեկամները, ընկերները, բայց ամենից առաջ մենք, քո ընտանիքը։ Դու մեզ սովորեցրիր, որ մարդու մեծությունը իր պարզության, անկեղծության և շիտակ սրտի մեջ է։ Սիրելի պապիկ, մենք շնորհակալ ենք քեզ քո զոհաբերության, քո տքնաջան աշխատանքի, քո համբերության և քո սիրո համար։ Դու մեզ ցույց տվեցիր, ինչ է նշանակում արժանապատիվ կյանք ապրել։ Դու մեզ սովորեցրիր, որ բարի լինելը ուժ է, ոչ թե թուլություն։ Քեզ նայելիս մենք հպարտանում ենք, և ամեն օր քեզ ունենալով մեր կողքին մենք հասկանում ենք, թե ինչ մեծ է քո անունը։ Սիրով, քո ընտանիքի սրտի խորքից։ Շնորհավոր ծնունդդ, մեր սիրելի պապիկ։